Ջենի, մաս երրորդ։ Երբ նեղն ես ընկնում, լվացվիր, ասաց Ջենին։ Նա նստել էր ուղիղ և նույնիսկ մի տեսակ խիստ, թագով էն տառի տակ, ու շատ նման էր ուսուցչուհու։ Բայց աչքերը ուրախ փայլփլում էին և բրդոտ թշիկները ժպիտից լայնացել էին։ Լույսը վերևից ընկնում էր ուղիղ նրա վրա, ասես բեմում լիներ նստած։ Եթե դու սխալվել ես, ասում էր նա, կամ վիրավորվել ես, լվացվիր։ Տխրել ես, լվացվիր։ Եթե քեզ վրա ծիծաղում են կամ ծաղրում, լվացվիր։ Եթե կռիվ ու վեճ չես ուզում, լվացվիր։ Հիշիր, ոչ մի կատու ձեռք չի տա մի ուրիշ կատվի, երբ նա լվացվում է։ Բոլոր դեպքերը հնարավոր չէ թվել։ Ասենք, դուռը փակ է ու դու չես կարող տուն ընկնել։ Նստիր, լվացվիր ու կհանգստանաս։ Ինչ-որ մեկը շոյում է մի ուրիշ կատվի կամ, Աստված չանի, խաղում է շան հետ, լվացվիր ու քեզ համար ամեն ինչ լավ կլինի։ Տխրում ես, լվացվիր, տխրությունդ կլվաս, կանցկացնես։ Հուզվել ես, լվացվիր, միշտ, ամեն տեղ և բոլոր դժվար պահերիդ լվացվիր ու միանգամից քեզ լավ կլինի։ Իհարկե, ամփոփեց նա իր ճառը, համ էլ մաքուր կլինես։ Ես քո բոլոր ասածները չեմ հիշի, ասաց Պիտերը։ Ոչ էլ պետք է, պատասխանեց Ջենին։ Հիշիր ընդհանուր կանոնը։ Հենց որ նեղն ընկնես, լվացվիր։ Ես չեմ սովորի ձեր պես լվացվել, նորից փորձեց առարկել Պիտերը, որը բոլոր տղաների պես չէր սիրում լվացվել։ Ո՞նց պիտի հասնեմ մեջքիս։ Շատ հեշտ, բացատրեց Ջենին։ Հիշիր, կատուն ձգվելով հասնում է ամեն տեղ։ Իսկույն երևում է, որ դու կատու չես պահել, գիտես։ Նայիր ինձ ու կրկնիր իմ արածները։ Սկսենք մեջքից։ Ջենին էլ ավելի ուղիղ նստեց, գլուխը թեքեց, համարյա թե տեղից հանեց ու սկսեց լեզվի կարճ հարվածներով լվալ ձախ թիակը, դնչիկը մտցնելով մոխրագույն մորթու մեջ։ Ջենին ավելի ու ավելի էր երկարացնում գլուխը և վերջապես սկսեց լիզելով լվալ ամբողջ մեջքը։ Երբեք չեմ կարողանա, բացականչեց Պիտերը։ Ես ո՞նց պիտի գլուխս այդպես շուռ տամ։ Հապա մի փորձիր, ասաց Ջենին։ Պիտերը փորձեց ու գլուխը լրիվ շրջեց քթով դեպի մեջքը։ Նա հանեց լեզուն, լիզեց իր սպիտակ մորթին ու գործը առաջ գնաց։ Ապրես, խրախուսեց նրան Ջենին։ Կեց։